Варике сордук дидумек мамбен хайрен тагварум дезамар ашкатоме Анжела Сароянам. Айсер бурастаным гранцвере коронавируси нор рекорд. Ветсару рутсун нор депк. Минчорос яркум гранцвере коронавируси таснере казар хинкарур ксан мек депк. Нахор торва антацкум варака хахтараре явас яркоуринеснерку варака кир яверчинели сентануктива казуме йотазар хайрухисунине. Айсер хастат вац ветсару рутсун нор депкерит яркоуринесуна капвате Тбилиси. Хайрухисунине аджаряй из хайрухисуне имеретиет. Таснамекакан нор депкерен гранцвене в кахетиум Квемо Картниум. Искшида Картниум Таснерку Нордепк. Вараки Харур Ютсун Ин Нордепк, Апакин Вац Ергуару Йот Марти, Ев Чорс Махацесюн Саверчин Мекорва, Аджаряй Ковидиан Виджака Груцюнне. Аджаряй Майсорен Навазаре Варака Гирнери Тива, Искапакин Вац Нери Тива, Каргин Герезан Цуме Нордепкера. Аджаряй Ханрай Нарохчичан Гендрони Поханцман Пшарджанум Варака Гинери Тива Керазан Цуме Ерку Хазар Ерку Харюра. Ковид Клиника Нерум Гднвуме Хин Харюр Хисун Варака Гинеран Цицисун Мега Вера Кентанецман Бажан Муку. Клиника им Гднвух Пациент Нериц Тасна Вецна Чапа Хасен Епксан Веца Хари. Азаде Авеликан Вацун Махчакал. Амириан Гамгралидзен хайтарарел е, որ Վրաստանում չեն նախատեսվում լայնամասշտաբ սահմանափակումներ. Քաղաքականությունն այսպիսին է. Մեծ գլոբալ սահմանափակումներ չեն լինի, բայց կլինեն տարբեր տեսակի տարածքային սահմանափակումներ, ասել է հիվանդությունների վերահսկման կենտրոնի ղեկավարը համակարգող խորհրդի այսօրվա նիստի ավարտից հետո. Ամիրյան Գամգրալիձեի խոսքով Վրաստանը, ինչպես աշխարհի մյուս երկրները, այլևս չեն կարող մտցնել մեծ սահմանափակումներ. Բռնազավթ Աբխազիայում կատարված COVID-19-ի 238 փորձանմուշից 89-ի պատասխանը դրական էր։ Այս պահին Գուդավութի շրջանային հիվանդանոցում բուժում է ստանում 147 վարակագիր, նրանցից 21-ի առողջական վիճակը գնահատվում է ծանր։ Ընդհանուր առմամբ Բռնազավթ Աբխազիայում գրանցվել է կորոնավիրուսի 2430 դեպք, որի արդյունքում զոհվել է 23 մարդ։ Բժշկական ոլորտը հասարակությանը Կոչյանում աշխատել կանխարգել էր շնչառական հիվանդությունների ու սեզոնային գրիպի վիրուսները։ Պարակիչ հիվանդություններից և սեզոնային գրիպից դերց մնալու համար բուժ ոլորտը հորդորում է փակ տարածներում կրել դիմակ, պահպանել սոցիալական հեռավորություն և խուսափել մարդաշատ միջավայրերից։ Համաճարակաբանները ևս մեկ անգամ ընդգծում են, որ ոչ ոք ապահովագրված չէ վարակից և որ պաշտպանվելու միակ տարբերակը առողջապահական հանձնարարականներին հետևելն է։ Հայ-ադրբեջանական սահմանի առանձին հատվածներում տարբեր ինտենսիվությամբ շարունակվում են հրետանային մարտերը։ Հայաստանն Ադրբեջանին մեղադրում է հրադադարի ռեժիմը խախտելու մեջ։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության մամլոխոսնակ Շուշան Ստեփանյանի փոխանցմամբ Արաբոցյան հակառակորդը տարբեր ուղություններով վերսկսել է հրթիռահրետանային հրետակոծությունները։ Վերջինիս խոսքով ողջ գիշերվա ընթացքում իրավիճակը հակամարտության գոտում եղել է հարաբերական կայուն լարված։ Իր հերթին Ադրբեջանի գլխավոր դատախազության տարածած հաղորդագրության համաձայն այսօր Արաբոցյան տերտերի շրջանում հայկական զինված ուժերը տարբեր ուղություններից հրետանային և հրթիռային կրակ են բացել։ Պաշտոնական Բաքվից հայտնում են, որ հարձակման արդյունքում զոհվել է մեկ խաղաղ բնակիչ։ Ադրբեջանական կողմի փոխանցմամբ Հայաստանը շարունակում է կոպտորեն խախտել հոկտեմբերի 10-ին հայտարարված հումանիտար հրադադարի ռեժիմը։ Արժույթի միջազգային հիմնադրամը հրապարակել է տնտեսական աճի նոր կանխատեսումները։ Միջազգային արժույթի հիմնադրամի կանխատեսմամբ 2020 թվականին Վրաստանի տնտեսությունը կնվազի 5%-ով, 2021 թվականին ևս կնվազի նույնքան %-ով։ Արժույթի միջազգային հիմնադրամի կանխատեսումը համընկնում է կառավարության կողմից սահմանված տնտեսական աճի կանխատեսման հետ, որի հիման վրա 2021 թվականի պետական բյուջեի նախագիծը կանխատեսվում է 5% տնտեսական աճ։ Ինչ վերաբերում է Վրաստանի հարևան երկրներին, հիմնադրամի կանխատեսմամբ 2020 թվականին Հայաստանում տնտեսությունը կնվազի 4.5%-ով, Ադրբեջանում 4, Ռուսաստանում 4.1% և Թուրքիայում 5%-ով։ 2021 թվականին Հայաստանում տնտեսությունը կաճի 3.5%-ով, Ադրբեջանում 2%-ով, Ռուսաստանում 2.8%-ով, իսկ Թուրքիայում 5%-ով։
Իվերի Մելաշվիլու պաստաբանը երեկ միջև ուշգիշեր ծանոթանում էր գործենյութերին, պաշպանը նշում է, որ իր պաշպանյալն իրեն մեղավոր չի ճանաչում, իսկ կարավարությունը շարունակվող հետաքնություն նոգտագործում մեկալ բանդարգել Նատալիա Իլիչովայի պաստաբանը, Մելաշվիլուն նոման Իլիչովան և սիրեն անմեղ է համարում և մատնանշում մեղադրանքների անհետետության մասին։ Մարնոուլի համայն կապետարանի Ուլաշլո գյուղի դպրոցի տնորեն Ահմետ Գաջիևին նույն դպրոցի 500 դասարանի աշակերտից նողները մեղադրում են երեխայի նկատման բռնության իրագործման մեջ և իրավապահ մարմիններից պահանջում համապատասխան արձագանք։ Նրանք պնդում են, որ դպրոցի տնորենը դաժանձեցի է ենթարկել իրենց որդուն։ Գաջիևը կտրականապես հերքում է իրեն առաջադրված մեղադրանքը և նշում, որ բռնություն տեղի չի ունեցել։ Մեղադրանքի հետևում է տնորենը տեսնում է քաղաքական դրդապատճառ։ Պատահարի արդիվ արդեն հարցաքնվել են աշակերտն ու նրացնողները։ Գործը հարուցվել է 125-րդ հոդվածի հիման վրա, որը նախատեսում է բռնություն։ Եվ թողարկման վերջում այսօր Վրաստանի ուղափար եկեղեցին նշում եմ Ցխեթոբան Սվետի Ցխովլոբայի տոնը։ Տոնի կապակցությամբ Սվետի Ցխովլոբայի աթորանի տաճարում պատարակ էր մատուցվել ժամը 10:00-ից։ Վրաստանի պատրիարքարանի փոխանցումամբ Սվետի Ցխովլոբայի տոնին տաճարի մոտ մեքենան կանելու համար հատուկ անցաթուղթ անհրաժեշտ չի եղել։ Բոլորը կրել են դիմակ պահպանել սոցիալական հեռավորություն։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, միմյանց հետ կհանդիպենք ժամը 18:00-ին, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ այդ ժամը։